Հետո սա կգլխավորում է Երկիտիրյանի պետական ղեկավար Գինզարի Հոսանջյանը, ով որ լինելու է Երևանի քաղաքապետ, ով որ Երևանի քաղաքապետի մեջ տեղնածուն է։ Երևանցիները իրական արդեն ունեն հնարավորություն ունենալու քաղաքապետ, որ իրականում մտահոգ կլինի Երևանցիների խնդիրներով, լավագույնս հնարավորինս տիրապետում է բոլոր խնդիրներին։ Կարող ենք ասել, որ տուն առ տուն, բակ առ բակ, նույնիսկ շենքերի, բազմաբնակարան շենքերում առկա բոլոր խնդիրների իր քաղաքական կենսագրության և առավել ևս քաղաքապետարանի փորձով արդեն Զարգի Հոսանջյանը տիրապետում է բոլոր խնդիրներին և պատրաստ է վերցնել բեռը, որպեսզի կարողանա Երևանը դարձնել արդար քաղաք։ Ծրագրային դրույթների մասին մեր կուսակցության ղեկավարը շուտով Համլի Ասուլիսով հանդես կգա և պատասխանի Երկիրտիրյանի կուսակցությունը իրականում հարցակից չի տեսնում որևէ մեկին, ուղղակի ներկայանում է իր ծրագրով, իր մրցունակ թիմով, ասեմ, որ մեր ուսակության ցուցակում ներգրաված բոլոր անդամները, ավականի բոլոր տեխնատուները, իրենք պահանջված մասնագետներ են, կայացած մասնագետներ են իրենց ոլորտներում, ընդգրկում են բոլոր ոլորտները, որոնք անհրաժեշտ են Երևանում։